Ողջույն բոլորին, այս տեսանյութում հաջորդ շաբաթվա կանխատեսումն է, ապրիլի 14-ից մինչև 20-ը ընկած ժամանակահատվածի համար բոլոր կենդանակերպի նշանների համար։ Ժամերը, ինչպես գիտեք, լինում են մեկնաբանության բաժնում, կարող եք սեղմել վրան և նայել միանգամից ձեր նշանը։ Կանխատեսումը կարող եք և նայել ասցենդենտով լուսնայինով և կարող եք միայն արևայինով նայել։ Եթե շատ է ձեզ շփոթեցնում, կարող եք նայել միայն արևայինով։ Նայել լուսնայինով ևս գոնե, որովհետև միայն էմոցիոնալ պահերը կարող եք լսել, ինչ-որ էմոցիաների մասին եթե ես խոսեմ, կարող եք այնտեղ լսել։ Եթե ոչ, եթե ցանկանում եք, միայն կարող եք լսել ձեր արևային նշանը, ուրիշ ոչինչ։ Դե նրանք լրացնում են ինչ-որ հավելյալ տեղեկատվություն, եթե օրինակ այստեղ ձեր կանխատեսումը չէր, հա, ինչ-որ մի ձևով ձեզ այդքան էլ չէր համապատասխանում։ Գնանք ինչպես միշտ ընդհանուր ֆոնը և անձնական կյանք և այլն այնպես, ինչպես որ նայում ենք։ Միայն մյուս քարտերը էլի մոռացա։ Այս մյուս քարտերով գնանք ընդհանուր ֆոնը, որ չխանգարենք, որովհետև կարող է այստեղ ևս դա դուրս գա։ Եվ իհարկե գնանք արդեն խոյերին, տեսնենք ինչ է սպասվում խոյերին հաջորդ շաբաթ։ Ինչ է սպասվում խոյերին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոն, ինչի մասին պետք է մտածի, հնարավոր է տղամարդու մասին, տղամարդն է ինչ-որ կարևոր դեր է խաղում։ Շատ շփում տնօրենի հետ այս շաբաթ, գուցե տղամարդկային գործեր կարող եք անել, ինչ-որ կապված է տղամարդու հետ։ Խոյերի անձնական կյանքը 14-ից 20-ը։ Մի փոքր անձնական կյանք է, այստեղ ֆինանսներ, աշխատանք և առողջություն։ Դե լարված են մի փոքր, այստեղ։ Հնարավոր է այդ տղամարդը, ով որ ընկել էր, դա ձեր կյանք գալիս է անցյալից։ Չմոռանամ, մեկ-մեկ խառնում եմ, առաջինը ֆինանսներն է, հետո աշխատանքը, մեկ-մեկ հակառակն եմ տեղադրում։ Ուրեմն, անցյալից վեցը մեկը կարող է վերադառնալ։ Կամ այստեղ հիշեք անցյալի որևիցե խնդիրներ և դա ձեզ խանգարի ներկայիս կյանքում։ Ինչ-որ մեկը կարող է հայտնվել և փչացնի ձեր ներկա կյանքը։ Հնարավոր է նաև այստեղ անցյալից մեկը վերադառնա և փորձի կրկին նորից շփում հաստատել ձեզ հետ։ Կամ ինչ-որ մեկը, ում որ ճանաչել էիք այսքան ժամանակ, հիմա ևս նա հայտնվի և այդպես։ Եվ պետք չի խորանալ անցյալի խնդիրների մեջ, որովհետև կարող է հարաբերություններում անցյալում խնդիրներ է եղել, և հիմա նորից վերադառնաք այդ խնդրին, էլի նորից խնդիրներ առաջանա, էլի նորից խոսակցություններ, անիմաստ, հա, ոնց որ անիմաստ ձեր կյանքը նորից էլի խնդիրների մեջ գցեք։ Դա համար ավելի լավ է հանգիստ թողեք։ Գումարների հետ կապված այստեղ արդեն պետք է շատ զգույշ լինեք, որովհետև կարող են փորձել նաև ձեզ խաբել, փորձել գումար վերցնել, որ հետո կվերադարձնեն, բայց նման բան օրինակ չլինի։ Դրա համար շատ զգույշ եղեք, թե ում եք գումար տալու, ով է ուզում, թեկուզ կարող է ձեզ շատ մտերիմ անձնավորություն է, բայց ուզելուց ինքը սրտանց չի ուզում, որ հետո պետք է վերադարձնի, հա, մեկը ասում է, դե կարող է ինչ պետք է իրան, որ ինչի պետք է նորից հետ վերադարձնեմ, այդպես։ Այնպես որ շատ ուշադիր եղեք այստեղ։ Կարող են նաև ֆինանսական գործարքներ ձեզ առաջարկել, որ սա անենք, դա անենք միասին, արի իրար հետ գործ սկսենք, արի իրար հետ սա սկսենք, որը որ էլի նորից խաբեություն է։ Այնպես որ շատ ուշադիր եղեք այս պահով։ Աշխատանքի մեջ սա նաև հնարավոր է ինչ-որ ինտրիգներ աշխատանքի վայրում, ինչ-որ մրցակցություն դուք և ձեր գոլեգաների միջև, դժվար հարաբերություններ նաև ձեր գոլեգաներում, սա նաև ասում է իմաստուն եղեք և յուրաքանչյուր կոնֆլիկտ ուղղեք ավելի հեշտ ճանապարհով,
Եվ իհարկե տնօրինության հետ եւս մի փոքր ուշադիր եղեք, որպեսզի այստեղ վեճեր չառաջանա։ Ուղղակի օձեր կաղական, ովքեր որ կցանկանան ձեր ոտքի տակը տրորել, այդպես օճառ դնել, որպեսզի իրենք աշխատեն ձեր փոխարեն։ Եվ ուղղակի, եթե ուզում եք բիզնես սկսել, եթե ուզում եք ինչ-որ ներդրումներ կատարել աշխատանքի մեջ, գումարային առումով, բիզնեսի մեջ եւ այլն, դա եւս մի փոքր ասում եմ իմաստուն եղեք, միգուցե խորհուրդ պետք է հարցնեք այս տղամարդուց, որպեսզի խնդիրների մեջ չընկնեք։ Այդ տղամարդը սկզբում էլ ասացի, միգուցե տնօրեն, միգուցե անձնական հարաբերություններ, միգուցե նաեւ գումար է ուզում վերցնել, շատ ինչ որ դեր է խաղում այդ տղամարդը ձեր կյանքում։ Այնպես որ եղեք իմաստուն եւ թույլ մի տվեք, որ ձեր շրջապատող մարդիկ այս շաբաթվա ընթացքում փորձեն կամ ձեզ վնասել, կամ ձեր աշխատանքին վնասել, կամ ձեր հեղինակությանը։ Ու այնպիսի բաներ անեն, որ դուք հունից դուրս գաք։ Իսկ առողջության հետ կապված այստեղ ոչ մի խնդիրներ չկան, լավ կլինի, որ եթե չեք վազում, օրինակ վազեք կամ թեկուզ քայլեք, թեկուզ ինչ-որ սպորտ անեք, որը որ այդպես քայլելու հետ է կապված։ Մարզանք եւս կարող եք անել։ Եվ կարող է սպասում եք, օրինակ բժշկական ոչ պատասխանի։ Ինչ որ անալիզ եք հանձնել, սպասում եք, կարող է նաեւ գալ։ Այդպես ինչ որ հատուկ մեծ գլոբալ ինչ-որ առողջական խնդիրներ այստեղ չունենք։ Զգուշացումներ շատ ունենք շաբաթվա մեջ։ Դուք ինքներդ արդեն որոշեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ խաղաղ շաբաթ եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը։ Տեսնենք ինչ է։ Երեխաներ, նոր բիզնես, այդպես է, դրանով կարող եք զբաղվել։ Դեպ ճիշտ ասում։ Ճիշտ ասում։ Չի խաբում։ Անձնական կյանքը ցուլերի ապրիլի 14-ից 20-ը։ Ֆինանսները, աշխատանքը եւ առողջությունը։ Անձնական կյանքում է խնդիր այստեղ միայն։ Ուրեմն ոմանք կզբաղվեն շատ իրենց երեխաների հետ կապված հարցերով, կո երեխաների հետ այստեղ գնաք, այնտեղ գնաք, ինչ-որ հարցեր պարզեք, ինչ-որ հարցեր անեք, ոմանք կարող նոր գործեր սկսեն, նոր բիզնես, նոր կյանք նաև կարող եք սկսել։ Դե ինչ-որ չափով համապատասխանում է այստեղ օրինակ ինձ որպես ցուլ։ Ինձ թվում է իմ երեխային դա երեխա չունի ուղղակի համենայն դեպս, ինչ-որ բաներ են, որոնք որ կարող է քննության է պատրաստվում, անհանգստանում եք իրենց համար, կամ մեկ երեխա, երկու երեխայի համար, կամ մանկապարտեզն եք դասավորում, դպրոցն եք դասավորում, ինչ-որ միտեղ գրանցվեք եւ այլն, զբաղվեք իրենցով։ Ոմանք կարող է ամուսնացել են նախորդ շաբաթ եւ հիմա իրենց համար սա նոր կյանք է, նոր կյանքի սկիզբ է, որպես իսկ այ հարաբերություններում եթե ինչ-որ մեկին փորձում եք մոտենալ, այստեղ անընդհատ բախվում եք խնդրի, անընդհատ չեք կարողանում կամ լեզու գտնել տվյալ անձնավորության հետ, անընդհատ չի խոսում, փորձեք կանգ առնել, անընդհատ մի բզբզացեք։ Եվ հարաբերություններում նույնպես կարող է ինչ-որ բախումներ լինեն, կարող է իրար մեկը մի բան ուզի, դուք մի բան ուզեք եւ իրար հետ չհամապատասխանի ձեր ուզածը, կամ ինչ-որ մի խնդիր է, որի միջով չեք կարողանում դուրս գալ։ Պետք է կարողանաք ոնց որ ելքը գտնել եւ դուրս գալ այդ խնդրից, ընտանեկան խնդրից։ Կարող է ընդհանուր տունն է, ընտանիքով է այդ խնդիրը, կարող է ձեր հարաբերությունների մեջ է այդ խնդիրը։ Եթե պետք է հանգիստ թողնեք երկուսիդ էլ եւ կարողանաք այդ ելքը գտնել։ Ինչ որ չափով թե ինչպես լուծել այդ հարցը, ինչպես այնպես չանել, որ անընդհատ ես մի բան եմ ասում, ինքը մի բան, մենք իրար չենք հասկանում կամ ինչ որ ձևով այստեղ մի խոսքով, ուշադիր եղեք այդ պահերին, որ մի լարեք ավելի շատ։ Ուղղակի մի պահ կանգ առեք, հասկացեք, թե ոնց կարող եք դուրս գալ այդ հարցի միջից։
այդ խնդրի միջից։ Կամ ընտանեկան կամ հարաբերությունների մոտ։ Հասկացեք ինչի եք անընդհատ փակուղի մտնում, ինչի անընդհատ էսպես, ինչի եք վիճում, ինչի սա։ Եվ կկարողանաք այդ հարցին լուծում տալ, բայց հանգիստ, ոչ թե լարված վիճակում։ Ֆինանսների հետ կապված այստեղ ոչ թե գումար կարող եք ստանալ, եկամուտ կարող եք ստանալ, հանկարծակի որևիցե շահում, հանկարծակի որևիցե այնտեղ բոնուս կարող է ձեզ տան աշխատանքի վայրում կամ որևիցե միտեղ ինչ որտեղ որ դուք գումար կարող է բիզնեսը շատ լավ է լինում հանկարծակի ավելի շատ գումարներ եք ունենում քան իրականում ունենում եք ոնց որ նախորդ շաբաթ նախորդ ամիս այդպես նաև հանկարծակի անսպասելի ինչ որ վճար կարող եք ստանալ որ դուք էլ չեք սպասում դրանից ֆինանսական գործարքներ կարող եք անել Համենայն դեպս ֆինանսական վիճակը այս քարտով նշանակում է, որ լավանում է, հա, ձեր ֆինանսական վիճակը։ Եվ շատ բարեհաջող ներդրումներ կարող եք անել։ Եթե ինչ-որ գործ եք սկսում, ինչ-որ բաներ եք սկսում, ապա եւս այստեղ հաջողակ ներդրում կարող եք անել։ Եվ մեր մյուս քարտով սա աշխատանքը ցույց է տալիս, որ ոմանք կարող են գնալ գործուղման ոմանք այստեղ իրենց գործերը առաջ մղեն աշխատանքը այստեղ կարող է ընդունվեք որևիցե միջազգային կազմակերպություն կամ իրենց հետ ինչ-որ գործարք այստեղ կարող եք ընկեք, ինչ-որ բաներ անեք ապրանք տեղափոխեք կամ ինչ-որ բիզնես բացեք, որը վերաբերվում է այդ ապրանքը տեղափոխման հետ ապրանք կարող եք բարձել եւ ուղարկել ուրիշ տեղ, հա, ինչ է դրա անունը կամիոնով, հա, մեծ ֆուրով, հա, կարող եք ինչ-որ միտեղ ապրանք ուղարկել, ապրանք ստանաք, այդպես։ Նաև սա տուրիստական գործակալություն է, կարող բացում եք, կարող է սկսում եք աշխատել այնտեղ, կամ գնում եք, չնայած այստեղ աշխատանքին է վերաբերվում։ Նաև ինչ-որ մի աշխատանք կարող է լինել, որով զբաղվեք, որ մշտապես ճանապարհներին լինեք, օրինակ տաքսի կարող է լինել, այնտեղ ավտոբուս եւ այլն կամ առաքիչ, հա, ինչ-որ մի բան է, որ անընդհատ այսօր այն կողմ պետք է գնաք, որպեսզի տաք այդ ապրանքը կամ շատ կարևոր եւ անսպասելի ինչ-որ ճանապարհ պետք է գնաք, որը կապված է աշխատանքի հետ, կարող ամիջապես այդպես միանգամից հանկարծակի ձեզ ասում են վաղը այսօր գիշեր հավաքվի, վաղը գնում ես օրինակ գործուղման տեղափոխվում ես մեկ այլ աշխատանքի, մեկ այլ երկիր աշխատելու, մեկ այլ քաղաք աշխատելու նաև այստեղ կարող է լինել նոր աշխատանք ովքեր որ աշխատանք են փնտրում կարող է աշխատանք ձեզ համար գտնեք ոչ թե գործեր կարող եք ունենալ օտար երկրում որ էլի նորից ինչ-որ բաների հետ կապ հաստատեք եւ ինչ-որ բաներ տանեք բերեք այսքանը երևի նաեւ կարող է պետք է հանգստանաք սա կարող է եւ ասում է որ արժե հանգստանալ Իսկ առողջության մեջ սա կայունությունը ընդհանրապես ցույց է տալիս, որ եթե ինչ-որ խնդիր կար առողջականի հետ կապված, ապա հիմա այն կայունանում է։ Այն ինչ-որ բանը կանգնած է, ինչ-որ մի բանը առաջ չի գնում, դե եթե մարդը ինչ-որ մի ձևով ինչ-որ խնդիր ունի, ապա դա եւս կանգնած է, ինչ-որ առաջ չի գնում։ Խնդիրներ չի ստեղծում ամենակարևորը։ Եվ կայունություն է սա, որ ինչ-որ մի խնդիր կար, հա, մարդու վիճակը արդեն կայունանում է, այդպես։ Զարգացող խնդիր այստեղ այս քարտով չկա։ Մա ինչ-որ ոնց որ մարդը ամուր է, մարդը ինչ-որ կարող է վիտամիններ եք խմում, ամրացնելու ձեր օրգանիզմը, որպեսզի ամուր այդպես կանգնեք հողի վրա։ Նման ոչ է մի բան։ Խնդիրը միայն անձնական կյանքում է ձեզ մոտ ուրիշ այստեղ ոչ միտեղ խնդիր չկա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք եկվորյակներին։ Եկվորյակների ինչ է սպասվում ապրիլի 14-ից 20-ը, ընդհանուր ֆոնը, տեսնենք ինչի մասին է։ Նամակներ, թղթեր, թղթաբանություն, այստեղ քսերոքս, այնտեղ ուղարկել նամակ,
անընդհատ հեռախոսազանգեր, գրել, ջնջել, այստեղ ուշադիր եղեք, վեճ, մեջ, ուշադիր ամեն ինչում, այնպես չի թռնում։ Անձնական կյանքը եկվորյակների 14-ից 20-ը, ֆինանսներ, աշխատանք, տեսեք, դուրս եկավ։ Եվ առողջությունը, հենց այնպես ոչինչ չի թռնում, հենց այնպես ոչինչ չի գալիս, ինքը դա հասկանալ։ Ուրեմն ընդհանուր ֆոնը արդեն իսկ ասեցի, այստեղ ավելի շատ նամակագրական կապ, փաստաթղթեր կստանաք, փաստաթղթեր կուղարկեք, ցուցակներ կկազմեք, ինչ-որ բաներ, թվեր կգրեք, միգուցե նման աշխատանքով եք զբաղվում եւ ստիպված պետքա լինեք անընդհատ գրել, ուղարկել, այստեղ կողը դպրոցում եք աշխատում եւս անընդհատ պետք է գրեք, ջնջեք, այդպես ստուգեք տետրերը։ Իսկ անձնական հարաբերություններում միայն կարող եմ ասել ոմանց մոտ հղիություն, ոմանց մոտ ծննդաբերություն, ոչ թե շատ կարևոր փոփոխություններ տեղի կունենան ձեր կյանքում, հնարավոր է ամուսնություն, հնարավոր է նաև ինչ-որ մեկը հայտնվի ձեր կյանքը, ով որ կփոխի ձեր կյանքը հիմնովին, դուք ինքներդ կարող եք որոշել փոխել ձեր կյանքը, այլևս վեճ չլինի, այլևս սա չլինի, նա չլինի եւ ավելի հանգիստ լինի, հարաբերությունները ավելի հանգիստ լինի, առանց որևիցե խնդիրների։ Այստեղ կարող է ինչ-որ մարդկանց հետ ցանկանաք, կամ ինչ-որ մարդ ցանկանա, որ իրար հետ ապրեք, կամ դուք ինքներդ որոշեք, որ իրար հետ ապրեք, ստեղծեք ոչ ընտանիք, ընտանեկան հարաբերություններ, կարող տեղափոխվել ձեր սիրելի մոտ, կարող ձեր սիրելի մոտ այլ երկրում էր, հիմա դուք տեղափոխվում եք իր մոտ ապրելու, դա երեխաների ծնունդ, կարող իմանում եք, որ հղի եք, կարող երկար տարիներ չեք հղի անում, երջանկություն եւ հաջողություն ձեր կյանքում այստեղ ուրիշ ինչ-որ հատուկ, մեծ, գլոբալ, ոչ թե բաներ, մարդու կյանքը փոխվում է սա, փոխում է ձեր կյանքը հիմնովին, թե հիմա նոր մարդ կմտնի, թե կորոշեք իրար հետ հարաբերությունները նորից կարգավորել եւ էլի շարունակել ձեր հարաբերությունները, արդեն դա միայն ձերն է, սա փոփոխությունը ձեր կյանքում է, մարդ փոփոխությունը իր ձևով կմտցնի իր կյանք։ Եվ գումարների հետ կապված, այստեղ հավանականությունը շատ մեծ է վեճ գումարների հետ կապված, հնարավոր է գումարը գա, նորից գնա, ինչպես գալիս է, այդպես գնում է, վճարները տալիս եք վերջանում է, փոքր եկամուտներ, քիչ գումարներ կարող գալ, հեսա վաճառեք տան գումար, նա ինչ-որ է, նման ինչ-որ պատվերներ լինի փոքր-մոքր, սա ֆինանսական ոչ կայուն իրավիճակ է ասում ձեզ համար, ոնց որ կամ իրոք չեք աշխատում հստակ ինչ-որ միտեղ, կարող է համարտիկ աշխատում են, բայց էլի քիչ է եկամուտը, քիչ է գումարը, կամ քիչ-քիչ են տալիս, չեք զգում, կամ ամեն օր են տալիս, չեք զգում, ոչ ստաբիլ վիճակ է սա, չգիտեմ ու մոտ ինչպես դա կարող է լինել, ոմանց մոտ ոչ ստաբիլ իրավիճակ է։ Նաև սա կարող է ինչ-որ շուկայական որևիցե կամ առևտրով կարող եք սկսել զբաղվել, շուկայում կանգնել, ապրանք այնտեղ մրգեր, բանջարեղեն, այդպես վաճառել, կարող է դա է ցույց տալիս, որ այս շաբաթ նմանատիպ ինչ-որ գործեր պետք է անեք կամ լավ է լինելու, կամ կարող է քիչ-քիչ է գումարները գալու, բայց կգա գումար համենայն դեպս։ Եվ փոքր է, ինչ-որ գումարը, մի խոսքով, փոքր է աշխատանքը, փոքր է եկամուտը այս շաբաթվա մեջ, դե մեկ շաբաթ է ոչինչ, իսկ աշխատանքի մեջ այստեղ արդեն իսկ ինձ թվում է քարտը պարզ ցույց է տալիս, թե ինչ է կատարվելու, շատ ուշադիր եղեք, որպեսզի իրոք վեճի մեջ չմտնեք, որովհետև սա վեճի քարտն է, կամ ոմանք աշխատանքի վայրը լավ ու բորկական են, որպեսզի հանգիստ նստեք, որտեղ մինչև այս արդեն հոգնել եք, կարող է ինչ-որ միտեղ եք, այնպեսի միտեղ, օրինակ ծաղիկի սրահի եւ այլն, որտեղ որ ահավոր փնթիություն է տիրում, կարող դա եք, ուղղակի ուզում վերացնեք, ձեր այդ շրջապատը մաքրեք, նստեք, բայց նաեւ սա չի բացառվում, որ ուղղակի վեճ աշխատողների հետ, վեճ աշխատակիցների հետ, տնօրենի հետ,
վեճ հաճախորդների հետ, այն ինչով որ դուք աշխատում եք, մի փոքր այստեղ պետք է ուշադիր լինեք։ Նաև կարող է աշխատանքը լինի ավելի ծանր, ավելի ոնց որ ձեզ ստիպեն, որ սա արեք, նա արեք, հա, ոնց որ ստիպված ինչ-որ մի գործեր, հա, եթե աշխատում եք ինչ-որ մեկի մոտ, ավելի, ոնց են դա ասում, ճնշողական լինի նաև, հա, ինչ-որ ճնշող մթնոլորտ լինի աշխատանքի վայրում, կամ աշխատանքը, հա, ինքը այս շաբաթ ավելի ծանր լինի, ծանր ու դժվար, կամ ինչ-որ մի տեղ կարող եք մտնել, որտեղ հստակ դիսցիպլինա կա, սա, հստակ սա, հեռախոսը չի կարելի մատով կպնել, սա չի կարելի, նա չի կարելի, հա, ինչ-որ նմանատիպ որևիցե մի բան կարող է լինել։ Իհարկե ուշադիր եղեք տնօրենի հետ չվիճեք։ Եվ այստեղ հա ունեք փաստաթուղթ, այնպես չլինի, որ պայմանագիրը խզեք եւ այլն, շատ ուշադիր եղեք։ Եվ որից առողջության հետ կապված հա կարող է լինել անցյալի հետ կապված խնդիրներ, որին որ նախկինում ուշադրություն չեք դարձրել եւ կարող է հիմա այն ուղղակի գլուխ բարձրացնել։ Միայն դա պետք է ուշադրություն դարձնեք։ Կամ այն ինչ որ ունեիք նախկինում, հնարավոր է որ հիմա եւս կրկնվում է, կարող է ինչ որ մի բանի պատճառով, կարող է այստեղ ստրեսի պատճառով, հա, ինչ որ մի բան կարող է լինել, որը որ ստիպի ձեզ հա նորից վերապրել այդ դա ուշադիր եղեք։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը խեցգետինները այդպես լարված են։ Հստակ որոշել եք ինչ-որ մի բան փոխեք։ Կտրուկ ինչ-որ մի փոփոխություն տեղի կունենա ձեզ հետ այս շաբաթվա ընթացքում, կամ դուք կփոխեք, կամ ինքն իրան կտրուկ փոփոխություններ։ Եվ կտրուկ փոփոխությունը դա միշտ չի, որ սրանով վատն է։ Հա, հավանականությունը մեծ է, որ լավ է փոփոխությունը։ Կտրուկ անսպասելի փոփոխությունը, որը մարդը չգիտի։ Եթե դուք եք փոխում, դուք եք հանում ինչ-որ մի բան ձեր կյանքից, դա արդեն ուրիշ բան է, բայց կտրուկ փոփոխություն դա եւս ուրիշ։ Անձնական կյանքը խեցգետինների 14-ից 20-ը ֆինանսներ, աշխատանք եւ առողջությունը։ Ընդհանուր ֆոնը հենց փոփոխությունը տալիս է իրոք շատ մեծ փոփոխություններ ձեր կյանքում։ Իրոք հնարավորությունը շատ մեծ է, այստեղ հարաբերություններն են փոխվում, շատ բան կա, որ այստեղ ավելի լավն է։ Միայն դուք ինքներդ կտրուկ փոփոխություն մի արեք, այստեղ կտրուկ փոփոխությունը ձեզ համար անձնական կյանքում կարող է լինել բաժանումը, այնպես որ դրա համար շատ ուշադիր, հա, որպեսզի եթե չեք ուզում բաժանվել, ապա պետք է այդ հարցին լուծում տալ հանգիստ ձևով եւ խնդիրը արդեն իրան կլուծվի։ Եվ այստեղ անձնական հարաբերություններում ոմանք կարող են ընտանիք կազմել, ոմանք կարող են վերամիավորվել ինչ-որ մեկի հետ, ում հետ որ բաժանվել եք, որոշեք իրար հետ ապրել, դա նաև դա է նշանակում։ Նաև դա կարող է լինել հղիություն, ընտանիքը կարող է մեծանալ, ծննդաբերեք, կամ ուղղակի դեռևս հղիություն սա կարող է լինել։ Եվ եթե ունեք մեծ երեխաներ, ապա իրենց մոտ կարող է փոփոխություններ լինեն։ Կարող իրենք են որոշում ընտանիք կազմել կամ հղի են։ Նաև ծնողներն են, ովքեր որ կարող գան ձեր տուն ապրեն, կամ դուք գնաք իրենց տանը ապրեք, ինչ-որ որոշ ժամանակ ով շաբաթը գնաք իրենց հետ ապրեք, իրենց խնամեք, իրենց հարկավոր լինի, իրենց հետ լինեք։ Դա տոհմն է մեծանում, հա, այստեղ դա է։ Եվ կարող է ինչ-որ ընտանիքից ոչ մեկի առողջությամբ զբաղվեք այս շաբաթվա ընթացքում։ Եվ գումարային առումով ֆինանսների հետ կապված այստեղ ֆինանսական որևիցե տատանումներ կարող են լինել։ Նաև ինչ-որ մի բան եք ներդրումներ կարող եք անել, որը անկայուն կարող է լինել,
հստակ ձեզ եկամուտ չբերի այդ ներդրումը, դրա համար պետք է երկար մտածել ներդրումները անելուց առաջ։ Կարող է շաբաթ մեկ մի օր շատ գումար ունենաք, մյուս օրը բացարձակ չունենաք, կամ այնքան քիչ լինի, այդպես է շաբաթվա մեջ անընդհատ մեկ բարձր, մեկ ցածր լինի եկամուտները։ Առավել եւս այն մարդկանց համար, ովքեր որ ժամով են աշխատում, հա, կարող է այսօր ունենաք 8 ժամ աշխատանք, հաջորդ օրը 3 ժամ, այդպես։ Եվ ովքեր որ վաճառքով են զբաղվում, հա, կարող է այսօր շատ ունենաք, մյուս օրը քիչ։ Շատ չնչին ինչ որ գումար, եկամուտ կարող է գալ, որը որ ընդհանուր ոնց որ ծախսը հոգում է, բայց շատ մեծ գումար չի, կարողանաք դրանով ապրել, բայց այդպես։ Իսկ աշխատանքի բերումով այստեղ հաջողություն ունեք։ Ոմանք կարող են ընդունվել աշխատանքի, ոմանք աշխատանքի մեջ այնպիսի մի բան անեն, որ միանգամից նախ նոր դռներ բացվի այդ աշխատանքի վայրում ձեզ համար, որ ինչ որ կամ նոր հեղինակություն ձեռք բերեք այդ աշխատանքի վայրում։ Հնարավոր է նաև նոր ինչ որ տեղեկատվություն ստանաք աշխատանքի հետ կապված։ Կարող է բիզնես եք ուզում բացեք եւ այլն, կարող է այստեղ իրոք խանութ եք բացում եւ սա խանութի բանալիներն են ընկել, որ շաբաթ պետք է բացեք այդ դուռը։ Նաեւ սա կարող է գան ստուգելու, եթե դուք ունեք բիզնես, կարող են գալ, ստուգել, տեսնեն ինչպես է ձեր բիզնեսը ընթանում առաջ կամ հարկայինից եւ այլն։ Եվ ստուգում նաեւ ձեր մասնագիտական առումով։ Դուք արդյոք այդպիսի մասնագետ եք, թե ոչ, կարող է նմանատիպ ոչ է քննություն եք հանձնում, կարող թեստ եք հանձնում մասնագիտական, որ տեսնեն ձեզ ընդունեն այդ աշխատանքի, թե ոչ։ Նաև սա կարող է լինել նոր պլան կազմեք, նոր որևիցե բան կարող բիզնես բացելու համար, նոր աշխատանք ստեղծելու կամ մարդկանց ինչ որ մի բան եք ուզում բացել, որը աշխատատեղեր կարող է բացել։ Եվ դա ինչ կարող եմ ասել։ Ամենայն դեպս շաբաթվա ընթացքում դռները բաց են, կարող եք գնալ նաև ձեր ռեզյումեները տալ եւ հավանականությունը շատ մեծ է, որ ինչ որ մի տեղից ձեզ կկանչեն աշխատանքի, թեկուզ հարցազրույցի հաստատ կկանչեն։ Հարաբերությունները նաև ձեր ղեկավարության հետ հիանալի կլինեն այս շաբաթ։ Եթե բիզնես է, ապա եթե կան ստուգելու եւս այդ հնարավորությունը դե ոչ թե կաշառքի տեսքով, այլ ուղղակի լավ կընդունեք, լավ կճանապարհեք։ Եվ առողջության հետ կապված այստեղ հնարավոր է Երևան արդեն ձեր կնճիռները, որոնք որ արդեն թաքցնելու չէ։ Դե տարիքային խնդիրներ են սրանք ավելի շատ, որ ավելի մեծ տարիքի մարդկանց համար, իրենց համար է սա, որ խնդիրներ են առաջանում եւ եթե երիտասարդի մոտ լինում է արդեն տարիքային խնդիրներ, ապա դա պետք է հստակ գնալ բժշկի եւ հասկանալ թե ինչու՞մ է խնդիրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք առույցներին։ Ինչ է սպասվում առույցներին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը կամ վեճնա, կամ մաքրությունը։ Վեճի վրա կկենտրոնանանք կամ մաքրության։ Տեսնենք, որտեղ է դա։ Հարաբերությունները, անձնական կյանք առույցների 14-ից 20-ը։ Անձնական հարաբերությունները։ Ֆինանսներ, աշխատանք եւ առողջությունը։ Անձնական հարաբերություններ մեր բարձ երևում է արդեն ըստ քարտերի, դուք եք արդեն երևի հասկանում քարտերը։ Ամենայն դեպս այստեղ հարաբերություններում խնդիրներ կան, խոչընդոտներ կան եւ դա բերում է վեճ, մշտական վեճ։ Իսկ առույցները իդեպ սիրում են վիճել։ Եթե ինչ որ մարդիկ կասեն, որ չենք սիրում, չեմ հավատում, դուք առույց չեք։ Հատկապես հարաբերություններում, որովհետև ուզում եք ձեր դիրք ունենաք, բայց դիմացինը չի ընդունում դա եւ դուք սկսում եք վիճել։
Որտեվ ամեն ինչ ուզում եք ձեզանով, ամեն ինչը այդպես ես պետք է լինեմ ուշադրության կենտրոնում, բայց դիմացինը դա ամեն դեպքում կարող է չընդունել։ Օրինակ, այս դեպքում հավանականությունը շատ մեծ է, որ հենց դա է խնդիրը այստեղ։ Խոչընդոտներ հարաբերություններում, վեճ հարաբերություններում, լարվածություն կարող է կանգ առել հարաբերությունները այս պահին։ Առաջ չի գնում դեռևս։ Ոչ դուք եք առաջ տանում, ոչ ինքը, միգուցե չեք խոսում իրար հետ, միգուցե ինչ-որ հարաբերությունում խնդիրները կան։ Մեկը մյուսի հանդեպ դե ոնց են ասում այդ բառը։ Դե չի հետաքրքրում դիմացինը ձեզ։ Չի հետաքրքրում իր հետ կապված որևիցե խնդիր։ Մի փոքր նաև ինչ-որ լարված պահեր կան ձեր ներսում, որ թե հարաբերությունները ինչպես կընթանան, ինչպես կզարգանան, ոնց որ թե կորցնում եք, ոնց որ թե սա ու դրանից էլ բխում է, կարող է ավելի շատ եք սկսում վիճել։ Մի խոսքով հարաբերություններում պետք է լուրջ փոփոխություններ, հանգստություն ամենակարևորը, իրար հետ չվիճեք։ Ես այստեղ չեմ տեսնում, ուրիշ բան, որ սա վերաբերվեր դրան։ Միայն հարաբերություններն են, վեճը դրան։ Իսկ գումարային առումով այստեղ կարող եք ձեր ուզած գումարը ստանալ, ձեր ուզած գնումները կատարել, այնինչ որ դուք ուզում եք, ձեր սրտով, որ կարող է շատ վաղուց եք ուզում դա գնել եւ ամեն անգամ ձեզ հետ եք պահում եւ չեք գնում դա։ Իսկ հիմա կկարողանաք այն ի վերջո ձեռք բերել, գնել։ Նաև կարող եք այնքան գումար ստանալ, որ այդպես է սիրտը գցի ուրախությունից։ Ձեր սիրած աշխատանքից գումարը կարող է գալ։ Կարող է նաև այստեղ ձեր սիրելին է ձեզ գումար ուղարկում, մեծ գումար է ուղարկում։ Ծախսեր կարող եք անել ձեր հոբիների վրա, որ էլի ձեզ հաճույք է պատճառում, կամ ձեր հոբից կարող է գումար գալ, առավել եւս, երբ որ դուք քո ձեռքով ինչ-որ բան ես սարքում եւ դա վաճառվում է, գումարը գալիս է, մարդիկ գոհ են, դու էլ ես մի տեսակ այդպես, այսինքն սիրտդ ուրախ է լինում։ Նաեւ սա բարեգործություն է, կամ դուք կարող եք անել, կամ միգուցե ձեզ են օգնում ինչ-որ մեկին, ով որ ընտանեկան որևիցե խնդիրներ ունի։ Եվ ճիշտ կվերաբերվեք ամենայն դեպս այս շաբաթ գումարին, ոնց որ ասում են աչուձախ չեք ծախսի, կհասկանաք, որ ձեզ այսա էր պետք, այսա եք գնում, այն ինչը որ ձեզ իրոք հարկավոր է, ճիշտ կկողմնորոշվեք, թե ինչպես կարող եք ծախսեր անել։ Եվ աշխատանքի մեջ սա կարող է լինել, օրինակ, որ դուք երկու աշխատանքի մեջ եք տատանվում, երկու գործերի մեջ եք տատանվում, դուրս գալ, թե մնալ, դա եւս ներդրում անել, չանել, բիզնես բացել, չբացել, այն ինչը որ վերաբերվում է աշխատանքին, բիզնեսին, սկսեք տատանվել։ Անել, թե չանել, ինչ անել, ինչպես վարվել, կամ միգուցե նաև աշխատանքի այնտեղ գոլեգաների հետ է կապված, ինչ անել, ամեն մեկի բերանին հակ բոքսել, թե ինչ անել, որ իրանց խելոք պահեն, նստացնել աթոռին, շարել, կապել ու բացատրել, որից է թե ինչ անել, թե բանի տեղ չդնել, ուղղակի թող այնտեղ ծովծովան, կախված է թե ինչ իրավիճակ է այստեղ ձեզ մոտ։ Ամենայն դեպս ընտրություն է, ընտրություն նաև կարող է լինել մասնագիտականի մեջ, այս մասնագիտությունն եք ուզում, թե այն մասնագիտությունն եք ուզում։ Կարող եք դուք նաև ձեր ուղղությունը փոխել։ Միգուցե մինչև այս ուրիշ բան եք աշխատել, ուրիշ բանով եք գումարված եկել, բայց հիմա արդեն ձեր ուղղությունը ամբողջությամբ փոխում եք։ Լրիվ ուրիշ բանով կարող եք զբաղվել, որ դուք էլ անգամ զարմանաք։ Դե եւ առողջության վերաբերյալ այստեղ պետք է նայել տղաները իրենց օրգաններին, կանայք իրենց օրգաններին, վահանաձև գեղձին, այնտեղ հորմոններին եւ տղամարդիկ եւ կանայք։ Ավելի գլխավոր է ձեզ մոտ դա, եւ այստեղ եթե ընտանիքում վեճ է, դա արդեն ուրիշ հորմոններ են առաջանում, որը որ վնաս կարող է տալ ձեր վահանաձև գեղձին։ Համար եւս պետք է դա ուշադրություն դարձնել։
Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը որևիցե կին եմ։ Ես կասեի մայրը, որովհետև այնտեղ ծառն էլ ընկավ։ Ընտանիքն եմ կարևորը այստեղ։ Անձնական հարաբերությունները կույսերի 14-ից 20-ը։ Դա ոմանք իրենց ծնողին կարող են տանել օտար երկիր, որտեղ որ իրենք են գտնվում։ Գումար, աշխատանք և առողջությունը։ Դե գլխավոր դերում, գլխավոր ձեր պահը, որը որ ձեզ հետաքրքրում է, ձեզ համար շատ կարևոր է, դա ինչ-որ կին է։ Ինչ-որ տեղ, այստեղ կին կարող լինի, անձնական հարաբերություն ինչ-որ կին, ֆինանսների հետ կապված կարող է ինչ-որ մի կին է, ում հետ որ վիճում եք, օրինակ, աշխատանքի վայրում ինչ-որ մի կին, այս նման որից է մի բան է, որը որ ձեզ համար շատ կարևոր կլինի։ Հարաբերություններում այստեղ պետք է հասկանական իրարդ ինչ-որ մի բան կքննարկեք։ Ընտանիքով կարող եք նստել և ինչ-որ մի բան քննարկել։ Լուրջ ինչ-որ որոշում կայացնել, կարող է ուզում եք գնալ օտար երկիր, կարող է այսպես ինչ-որ մի բան է, որը նստեք և իրար հետ քննարկեք։ Նաև դա կարող է լինել ուղղակի լեզվակռիվ, այս շաբաթ կարող եք իրար անընդհատ ինչ-որ մի ձևով իրար չհասկանալ, նա ասի A, դուք ասեք B և զգաք, որ չի ինչ-որ մի ձևով իրար չեք կարողանում հասկանալ, պետք է դադարեցնել այդ պահը, որովհետև դա արդեն կբերի լեզվակռիվ։ Կարող է նաև բամբասում են, ձեր հարաբերություններից են բամբասում։ Ինչ-որ մեկի հետ են ձեզ տեսել և բամբասում են դրանից, դա սովորություն է, չէ։ Նաև սա ներքին անհանգստությունը, հարաբերությունների հետ կապված։ Միգուցե ինչ-որ կասկածներ, այդ կինը էլի դեր է խաղում, միգուցե ինչ-որ կասկածներ, միգուցե ինչ-որ մի բաներ, այստեղ ներքին անհանգստություն կա։ Չեք վստահում կամ անվստահություն կարող է առաջանալ ուղղակի այս շաբաթ, Վեներան արդեն այստեղ ուղղահայաց է, այնպես որ կարող է այն դեռ իր այդ մնացորդներից կարող են նաև դա լինել այդ կասկածները։ Ամեն մեկը կարող է մտածում է իր կյանքի մասին, ամեն մեկը ապրում է իր կյանքով, ուշադրություն չեք դարձնում, ոնց որ ընդհանուր ընտանիք չկա, ամեն մեկը իր կյանքով, ամեն մեկը իր աշխատանքով գալիս է տուն, հոգնած է քնում է և վերջ։ Եվ կարող է շատ կարևոր, շատ լուրջ խոսակցություն ունենաք ձեր զույգի հետ, կարող է բամբասանքներից ելնելով դա լինի, որ ինչ-որ միտեղ մի բան եք լսել ձեր երկրորդ կեսի մասին կամ ընդհանուր խոսեք, որ գիտես քննարկում են մեր այս հարաբերությունները, նմանատիպ որևիցե մի բան։ Եվ գումարի հետ կապված, սա արդեն ինքն իրան երևում է, թե ինչ է այստեղ, հնարավոր է մի փոքր վեճ գումարի հետ կապված, կամ պարտք չեն տալիս, կամ դուք եք պարտք չեք տալիս, և այդ վեճը առաջանում է դրանից, խոսակցություն։ Եվ կարող է որևիցե գումարային փաստաթուղթ, օրինակ հաշվապայի հետ կապված կամ ինչ-որ մի բան, մի հատ ևս վերանայեք և ինչ-որ մի բաներ, ոնց որ ասում են, մաքրեք կամ ինչ-որ ավելորդ բաներ կան այնտեղ, որոնք որ պետք է մի հատ ևս ուսումնասիրել, կարող է դա անեք։ Բայց այստեղ հավանականությունը շատ մեծ է, թեկուզ ընտանիքում կարող խոսակցություններ լինեն գումարի հետ կապված, կամ իրոք պարտքերի, կամ կարող է գալիս են լույսի վարձ են ուզում, ջրի վարձ են ուզում և էլի նորից այդ խոսակցությունը լինի իրենց հետ։ Դե այսքանը երևի այդ առումով, որովհետև դե միայն վեճ է սա, դա համար պետք է ուշադիր լինեք, կարող ինչ-որ կին է, կարող է խանութի եք պարտք, կամ ինքն է ձեզ պարտք, դուք ունեք խանութ և տեսնում եք իրան ձեր գումարն եք ուզում, մի հատ էլ ինքն է բորբոքվում։ Աշխատանքի մեջ այստեղ սա սովորաբար համարվում է նաև պաշտոն,
որ կարող եք դուք պաշտոն ստանալ աշխատանքում։ Ովքեր որ այդպիսի աշխատանք են անում։ Եթե դուք սեփական գործ ունեք, ձեր սեփական գործը կարող է մի փոքր առաջ գնալ, բարձրանալ վեր, այդպես զգաք, որ փոփոխություն կա, մարդիկ ավելի են կամ ճանաչում ձեր գործունեությունը կամ գնահատում են ձեր գործունեությունը, որով որ դուք անում եք։ Սա նաև ձեր աշխատանքի վայրում տնօրենի հետ զրույց, քննարկում կամ կարող եք այս շաբաթ ավելի շատ գնալ հարցազրույցների, կարող են ձեզ անընդհատ կանչել։ Սա նաև կայուն է, կայուն աշխատանքի վայր, կայուն աշխատանք է, որով որ դուք անում եք, գիտեք, որ այնտեղ կամ գրանցված եք որպես երկար աշխատող, կամ այնպիսի մի գործով եք զբաղվում, որ ինքը մշտական կայունություն է բերում։ Օրինակ, ինչպես որ մարդիկ կսարքեն, հացը, աղը, դրանք ոնց որ մշտապես օգտագործվող բաներ են, զուգարանի թուղթը, եւ գիտեք, որ սա կայուն եկամուտ է, կայուն գործ է, մշտապես մարդիկ հաց են ուտում, մշտապես այդ գործը կա։ Կամ դուք ձեր աշխատանքի վայրում կզգաք, որ այնպեսի դիրքում եք հիմա հասել, որ ձեզ երբեք չեն հեռացնի։ Հարգանք կվայելեք այս շաբաթ, ինչ-որ բան կարող եք անել, որից ելնելով մարդիկ ձեզ ավելի շատ կգնահատեն, ձեր տնօրենը ավելի շատ կգնահատի։ Մի տեսակ իմաստություն կիջնի ձեզ վրա եւ կհասկանաք, որ թե որտեղ եք աշխատում, թե ինչ եք անում։ Իսկ առողջության վերաբերյալ այստեղ դե աղվես է ինչ, ուշադրություն դարձրեք ձեր որպեսզի գրիպ չընկնեք, այնպեսի մի բան, որը որ կարող է բացիլներով, այնտեղ քթից, մթից, այդպես կարող է։ Թե չէ ինչ որ հատուկ խնդիրներ այստեղ ես չեմ տեսնում։ Աղվեսը միշտ առույգ է, աղվեսը միշտ աշխուժ է, կարող եք գնալ սպորտով զբաղվել եւ դա ձեզ աշխուժացնի, կամ կարող եք նաեւ որպեսզի վիտամիններ ընդունել։ Այսքանը ձեզ համար, կամ այստեղ բժիշկն է մի փոքր խորամանկ, փորձում է ձեզ ուղարկել իր մյուս բժշկի մոտ, մյուս բժշկի մոտ, որ մի քիչ իրենք էլ գումար վաստակեն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը։ Ընկերների հետ բավականին շատ ժամանակ կանցկացնեք, ընկերները կարող է ձեր կարիք ունենան, դուք ընկերների կարիքն ունենաք, առիթներ լինի ընկերոջ տանը, ձեր տանը, որտեղ էլի պետք է ընկերներ, կամ շատ ընկերներ ձեռք բերել, ինչ-որ մի տեղ գնալ, որտեղ նոր է եւ նոր ընկերներ ձեռք բերեք։ Անձնական կյանքը կշարքների ապրիլի 14-ից 20-ը։ Գումար, աշխատանք եւ առողջությունը։ Այստեղ իրոք ինչ-որ եւ անձնական հարաբերություններում եւ աշխատանքի հետ կապված բավականին ինչ-որ լարված պահեր կան։ Հարաբերություններում վեճ կարող է նաեւ լինել, իրար չեք հասկանում, իրար չեք ընդունում, իրար ասածները չեք ընդունում նաեւ, ամեն մեկը իրենն է ստիպում, հնարավոր է վեճ, հնարավոր է կոնֆլիկտներ, եթե դեռ միայնակ եք կարող այս վեճ ինքները ձեզ հետ է, որ թե ինչու զույգ չունեմ կամ ինչ փոխեմ իմ մեջ, որ ինձ ավելի շատ գնահատեն կամ եւ այլն, կարող է ինչ-որ մի սխալ բան եք արել եւ ինքները ձեզ եք հիմա այս շաբաթվա ընթացքում մեղադրում նման որից մի բանի համար է, ինչ-որ թույլ եք տվել, կարող է ինչ-որ մեկին ձևով խոսել ձեզ հետ։ Եվ նաեւ եթե նոր եք ուզում ծանոթանալ ինչ-որ մեկի հետ, եթե ուզում եք մոտենալ, հատկապես տղաները, այստեղ պետք է հասկանաք, որ ոչինչ այդքան հեշտ չի կարող լինել, ինչ-որ դժվարություններ կարող են լինել մոտենալու, խոսելու, շփվելու հետ կապված։ Եվ ընտանիքում նույնպես, այնպես արեք, որ այս վեճերը չընդհարձակվեն, չընդլայնվեն, կարող այստեղ իրոք ձեր ընկերն է ձեզ գալիս
օգնության գնում եք իր տուն հանգստանալու, հա լավ կլինի, որ այդ պահը եթե վեճ կա, ապա գնաք, հանգստանաք, նորից հետ վերադառնաք, քան վեճը ուղղակի ձգձգվի եւ շարունակվի։ Այդպես ընտանիքն է տուժում, այդպես եթե երեխաներ կան, երեխաներ, եթե չկան, եթե ուղղակի դեռ նոր եք շփվում, դա եւս հա կազդի ձեր այդ նոր սկսվող հարաբերությունների վրա։ Եվ գումարի հետ կապված այստեղ հնարավոր է մեծ գումարային գումար գա ամենաառաջինը, ինչ որ կարող է մեծ բան եք վաճառում, դա ինձ գումար գա այնտեղ ավտոմեքենա է եւ այլն, հա կարող է գալ, նաեւ կարող է ինչ որ մեկը ձեզ աջակցել, կարող է հեղինակավոր մարդ է, ով ձեզ կարող է աջակցել գումարային առումով, նաեւ դուք դիմեք իրեն, կարող է այստեղ վարկ եք ձևակերպում, գնում եք նման կենտրոն, վարկ կարող է տալիս են կամ վարկ եք վերցնում ինչ որ մեկից, շատ ձեզ համար հաջողակ որևիցե գործարք կարող եք կնքել ֆինանսական, որ ձեզ կարող են գումար տալ եւ ձեր կապիտալը կարող եք մեծացնել, այստեղ կարող է ոմանք ժառանգություն են ստանում եւ դուք ինքներդ ավելի շատ կոնտրոլ կանեք, հա, ձեր գումարներում, թե ինչպես ծախսել, ինչքան ծախսել, եթե բիզնես եք վարում, ինչքան ներդրում անել, ինչքան, հա, սա այս շաբաթ ոնց որ ավելի սա ծախսեմ, նա ծախսեմ, միգուցե նաեւ գումարը աշխատավարձ է եւ արդեն վերջին 10 օրն է մնացել, ինչպես պետք է կառավարել, որպեսզի մինչեւ աշխատավարձի գալը ունենաք գումար, այդպես։ Իսկ աշխատանքի հետ կապված այստեղ հնարավոր է ուշանում եք գումարը եւ դրա համար ստիպված դիմում եք ինչ որ մեկին, որ ձեզ օգնի, որ գումարը վերցնեք նաեւ, կարող է նաեւ պարտքեր են։ Նաեւ այստեղ ուշադիր եղեք, որպեսզի դուրս չգաք աշխատանքից։ Հավանականությունը մեծ է, նաեւ դժվար եք գտնում աշխատանք, ամենայն դեպս այս շաբաթ դժվարությամբ կգտնեք, կարող է անընդհատ մերժումներ ստանաք, բայց արևը կա, միտեղից լույս կբացվի հաստատ։ Շրջապատված կարող եք լինել այս շաբաթը այդ աշխատողներով, ովքեր որ այդքան էլ լավ չեն, ձեր հանդեպ լավը չեն, կամ ընդհանուր մթնոլորտը կարող է այդքան էլ լավը չլինի, մի տեսակ ճնշված մթնոլորտ լինի կամ լարված աշխատեք, պետք է շատ արագ ինչ-որ մի բան տաք, լարված, այդպես, որ հասցնեք տաք, հասցնեք անեք այդ գործը։ Եվ կարող է ինչ-որ թեթև խնդիրներ կամ բիզնեսում, կամ նաև աշխատանքի վայրում, որը որ ձեզ անհանգստացնում է։ Եվ կարող եք կասկածել ինչ-որ մի գործարքի վրա, որը որ անում եք, կապված բիզնեսի, կապված նաև, որ ստորագրում եք աշխատանքի ընդունվեք, հա դա եւս։ Այսքանը եւ առողջության վերաբերյալ դա այս քարտը ընդհանուր առողջություն է տալիս եւ եթե ինչ-որ խնդիրներ կար, ապա այդ ամենը առաջ կգնա եւ ձեզ մոտ ապակինում կլինի, կլավանա ձեզ մոտ։ Հնարավոր է այցելեք ոչ բժշկական կենտրոն, կարող է այնտեղ այցելությունը լինում է հղիության վերաբերյալ կամ որևէ վիրահատության կամ եւ այլն, ամենայն դեպս այցելություն կլինի կամ կարող եք նաեւ այցելել ինչ-որ մեկին, ով որ հիվանդ է կամ նաեւ անալիզներ հանձնելու համար։ Այսքանը ձեզ համար, մի քիչ այստեղ լարվածությունը շատ է ձեզ մոտ։ Դրա համար ընկերը ձեզ ոնց որ աջակցություն է այս շաբաթ։ Ինչ որ պահերին ընկերոջ հետ լինելով կարող եք թեթևանալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը բավականին աշխույժ կլինեք, այսօր կողմ կգնաք, տարբեր նորություններ կլսեք այս շաբաթվա ընթացքում, հյուրեր կունենաք, դուք կգնաք հյուր։ Անձնական հարաբերությունները կարիճների ապրիլի 14-ից 20-ը, գումարներ, ֆինանսներ, աշխատանք,
եւ առողջությունը։ Այստեղ նաեւ հնարավոր է ինչ-որ մարդիկ հերվից գան ձեր տուն, որ չեք էլ սպասում, նաև կարող եք շատ բաներ պատվիրել անընդհատ, շաբաթվա ընթացքում անընդհատ պատվերներ անեք եւ անընդհատ գան այդ պատվերները, որպեսզի ինչ-որ գործեր կարող է որոշեք անել։ Եվ այստեղ կինը ինչ է ասում, տղամարդկանց համար սա նոր հարաբերություններ է։ Իսկ կնոջ համար սա միգուցե ինչ-որ կին է, ով որ խառնվում է ձեր հարաբերություններին։ Ինչ-որ մեկն է, ով որ ուզում է քիթ մտցնել ձեր հարաբերությունները, ձեր կյանք։ Նաև սա կարող է ձեր աղջիկն է, ում պետք է այս շաբաթ ավելի շատ ուշադրություն դարձնեք, իր համար գնաք այստեղ, այնտեղ, զբաղվեք իրենով։ Նաև կարող է ինչ-որ կին է, ով որ ուժեղ ազդեցություն ունի ձեր հարաբերությունների վրա։ Կարող ձեր մայրն է կամ դիմացինի մայրն է եւ այդպես ստիպում է ինչ-որ մի բաներ անել։ Եվ այստեղ կարող է ինչ-որ մեկին գտնեք, հատկապես տղամարդիկ, ովքեր որ կլինեն ձեզ համար հարազատ հոգիներ։ Եվ շփումը կզգաք ամենչապես, որ ոնց որ վաղուց ճանաչում եք արդեն իրար։ Եվ սա կարող է ինչ-որ մի փոփոխություն լինել եւ ձեր կյանքում նորը ծնվի։ Նոր ինչ-որ մի բան, նոր սեր, նոր կարող է էլի սիրահարվածություն, այդպես, հա, ինչ-որ նույն մարդուն։ Տեսակ ուրիշ ձևով նայեք ձեր կողակցին, որովհետև արդեն Վեներան ուղղահայաց է եւ դուք արդեն ավելի նորմալ կտեսնեք ձեր հարաբերություն, կասեք, «Վայ, ինչ էր կատարվում, ես քնի մեջ էի, ինչ էի»։ Իսկ հիմա արդեն ամեն ինչ կընկնի իր հունի մեջ, ոնց որ նորից էլի ձեր կողակցին կտեսնեք այնպես ինչ որ կար, ինչպես որ դուք իրեն սիրում էիք, այդպես։ Դե սա նաև ոմանք կարող են աղջիկ երեխա ունենալ։ Ու ձեր աղջիկը վերադառնա տուն, դուք գնաք ձեր աղջիկա մոտ, այդպես։ Այն ֆինանսներն են այստեղ մի փոքր խնդիրներ, կարող է այստեղ շատ աչու ձախ անեք եւ շատ գումարներ ծախսեք, ամենակարևորը։ Մի փոքր դժվարություններ կան գումարի հետ կապված, կարող է աշխատավարձ է եւ դեռ ոնց որ այս օրերն էլ արդեն գումարները ավարտվում է կամ պետք է արդեն հաշվարկվեք, որպեսզի ճիշտ կարողանա հասցնել գումարը։ Հնարավոր է նաև այստեղ պարտքեր կան, կամ ձեզ են պարտք, կամ դուք եք պարտք, որոնք որ կարող են գալ ուզել, նաև վարկեր կարող է կան, որոնք որ պետք է վճարեք, էլի այսպես անհանգստանում եք, լարվում եք, դեռևս գումարը չկա։ Եվ անգամ ձեր ծախսերը շաբաթ ասում են, որ մի փոքր հաշվարկված ծախսեք, մի աչուձախ գնացեք, որտեղ հետո կարող եք սկսել անհանգստանալ ձեր ֆինանսական վիճակի համար։ Կայուն չեն, հա, ձեր ֆինանսները դրանից է։ Իսկ աշխատանքը այստեղ կզբաղվեք կամ կընդունվեք այնպիսի աշխատանքի, որը որ դուք շատ եք սիրում, կզբաղվեք այն աշխատանքով, որը որ իրոք ձեր սրտով է, ընդունում եք, հա, ոնց որ սիրում եք այդ աշխատանքը, կամ ձեր հոբին կսարքեք աշխատանք եւ դրանով գումարներ կսկսեք վաստակել եւ դրա համար կարող մի փոքր անհանգստանաք, արդյոք սրանով կկարողանամ այնքան գումար վաստակել, որ ապրել։ Նաեւ սիրով կանեք, սիրով կվերաբերվեն ձեզ ձեր գոլեգաները, այն մարդիկ ում հետ որ կաշխատեք։ Միգուցե ինչ-որ սեփական գործ ունեք եւ աշխատողների հետ կապված խնդիրներ ունեք, ապա այս շաբաթ ավելի կզգաք, որ ուրիշ ձև սկսեցին աշխատել, ավելի լավ են, կամ նաեւ հաճույքով կգնաք աշխատանքի, հաճույքով կանեք այն գործերը, որոնք որ մինչեւ այս կարող է տհաճ էին ձեզ համար։ Կոլեկտիվում հիանալի հարաբերություններ, մեկը մյուսին կհասկանա, մեկը մյուսին սիրով կվերաբերվի։ Եվ առողջությունը մի խաղացեք ձեր առողջության հետ։ Մի ասեք, դե լավ, դե ինչ-որ մի բան է այնպես չէ, դե լավ, ոչինչ, էլի հետո կգնամ, վաղ կգնամ, ինչ պետքա որ ուսումնասիրեմ, հա, մի խաղացեք, հետո եթե ինչ-որ խնդիրներ կան, անպայման գնացեք բժշկի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։
Ինչ է սպասվում աղեղնավորներին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը տեսնենք ինչ է ընդհանուր ֆոնը։ Սա կարող է ինչ-որ մեկնավոր, որ ձեզ կօգնի ամբողջ շաբաթվա ընթացքում, դուք կարող եք օգնեք ինչ-որ մեկին ամբողջ շաբաթվա ընթացքում, ուժ կունենաք, եռանդ կունենաք, ինչ-որ բաներ անելու, դնելու, որ կան չէ մարդիկ, որ տենց թոթոլ ձեռներով գնում են, սայն անում, նայն անում, իս են խառնում, ինչ որ այդ ուժը կա մարդու հետ, էներգիան կա, որ գնաս այստեղ օգնի, այնտեղ օգնի, աջակցի եւ կարող այդպես ինչ-որ մեկը ձեզ աջակցի։ Աղեղնավորների անձնական կյանքը ապրիլի 14-ից 20-ը հիանալի ֆինանսները, աշխատանքը եւ առողջությունը։ Հիանալի շաբաթ, ուղղակի հիանալի շաբաթ։ Նոր սեր, նոր հարաբերություններում ամեն ինչ իդեալական է, մեկը մյուսին հասկանում է, ովքեր որ միայնակ էին այստեղ նոր սեր, նոր սրտի թրթռումներ, կմիանաք, կմիավորվեք, իրար հետ սիրով կլինեք, ինչ կողմ ասել, անձնական հարաբերություններում սրտի քարտն է, նույնն էլ ընտանիքի բոլոր անդամներով, մեկը մյուսի հետ հարաբերությունները հիանալի կլինեն։ Կարող եք նաև ամուսնանալ այս շաբաթ, կարող ամուսնանում եք, կարող նշանվում եք, այս շաբաթը ուրախության եւ հաճելի պահերի ժամանակն է ձեր ընտանիքում, մի խոսքով։ Գումարների հետ կապված այստեղ կարող է այնպիսի մի աշխատանք եք անում, որ հասարակությունից է գումար գալիս ձեզ, հասարակական աշխատանքով եք զբաղվում, այդպես է գումար գալիս ձեզ, նաև կարող է առիթ ունեք այդպես գումար ստանաք, ինչ որ հարսանիք, կարողություն, կարող է նման աշխատանքով եք զբաղվում, զարդարանքով եք զբաղվում եւ այդպիսով ձեզ գումար գալիս։ Նաև կարող է վաճառքով եք զբաղվում եւ այս շաբաթ ավելի շատ մարդիկ կգնեն, այս շաբաթ ավելի շատ մարդիկ կիմանան ձեր մասին եւ այդպիսով էլի գումար բավականին շատ կաշխատեք, կապված է թե ինչ գործունեություն եք դուք անում։ Գնում եք շուկա, ինչ որ հատուկ ցուցահանդես, այնտեղ վաճառում եք ձեր ապրանքը եւ բավականին շատ գումարներ եք վաստակում գալիս։ Այնպես է, որ գումարը ստանալու եք շատ մարդկանց միջոցով, շատ մարդկանցից, այդպես։ Կարող է տարբեր հաճախորդներ ունեք, մի քանի հատ հաճախորդներ ունեք, հա, այս շաբաթվա ընթացքում անընդհատ իրար հետևից այդպես գալիս են։ Նաև սա կարող է ինչ-որ մարդկանց հետ գումար եք աշխատում, հա, ինչ-որ խումբ է, որտեղ որ գործ եք անում, ինչ-որ մարդկանցով, եւ այդ գործը կարող եք անել, այդ գումարը կարող եք ստանալ շաբաթվա ընթացքում, կոլեկտիվ, հա, կոլեկտիվ գումար ասա։ Ինչ-որ մեկի հետ կարող է նոր պրոյեկտ սկսեք, էլի այդպես գումար, կամ կարող են ձեզ գումար տալ, որպեսզի ինչ-որ մի գործ սկսեք։ Եվ կարող եք գումարը բաժանել։ Կարող է դուք աշխատողներ ունեք եւ բաժանում եք գումարը աշխատողների միջեւ։ Ինչ որ աշխատավարձ եք տալիս կամ հաշվապահ եք եւ հիմա այդ գործունեությամբ պետք է զբաղվեք, պետք է բաժանեք մարդկանց գումարները։ Իսկ աշխատանքի վերաբերյալ սա կարող է լինել նոր բիզնես, իրար հետ սկսել նոր գործ, կարող եք նաեւ որևիցե պայմանագիր կնքել, մտնել աշխատելու, նաեւ այնց գործ սկսեք, բիզնես սկսեք, ընտանիքով կարող է ընտանեկան բիզնես եք սկսում, ոչ թե գործ անեք դուք, ձեր ամուսինը կամ ձեր կինը, երեխաներով, այդպես։ Նաեւ սա ինչ-որ պայմանագիր, որ թե պարտավորագիր կարող եք նաեւ կնքել, պարտավորվածություն է դա, այդտեղ կարող է ինչ-որ մեկն է, ձեր տնօրենն է իր հետ։ Կարող է այստեղ նորից նույն աշխատանքով զբաղվեք կամ նորից նմանատիպ աշխատանքի ընդունվեք կամ նորից նույն աշխատանքի վայրը ընդունվեք աշխատելու։ Այս շաբաթ նաև կարող եք անել մշտապես նույն աշխատանքը։ Անընդհատ նույն գործը անեք։
Ինչ որ մի բան եք անում, նույն գործ անեք, նույն քանակությամբ միգուցե, հա, այդպես, նույն աշխատանքն է ոնց որ փոփոխություն չկա։ Նաև սա կարող է իրավաբանական ոչ թե գործարք է, իրավաբանական ոչ թե ամուր հիմք է, ստորագրություն է աշխատանքի մեջ, կամ կա բիզնեսի թղթերն եք պատրաստում եւ ստորագրում եք որպես արդեն բիզնեսմեն։ Նաև կարող եք աշխատանքային գրաֆիկը փոխել եւ ոնց որ այս ժամին էիք աշխատում, հիմա այս շաբաթ փոխեք եւ մեկ այլ գրաֆիկով սկսեք աշխատել։ Իսկ առողջության վերաբերյալ այստեղ ուշադրություն դարձրեք վիտամին D-ին, անպայման դեռ գարուն է, կարող եք օգտագործել։ Հա, արևը հիմա կա, վառում է այս սեզոնի արևը։ Կարող եք ընդունել վիտամին D, եթե չէ, կարող եք խմել վիտամին D։ Ջրի քանակը եւս պահպանեք օրգանիզմում։ Այսքան է ձեզ համար։ Հիանալի շաբաթ է ընդհանուր առմամբ։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին ապրիլի 14-ից 20-ը։ Ընդհանուր ֆոնը։ Սիրտ, սիրահարվածություն, սիրով լցված պահեր, տեսենք որ ոլորտում կարող է լինել։ Այդ եղջյուրների անձնական կյանքը ապրիլի 14-ից 20-ը, ֆինանսներ, աշխատանք և առողջությունը։ Դե, այստեղ կարող է ամեն տեղ լինի։ Օրինակ, այստեղ կարող է հարաբերություններում նստեք եւ նոր շփվեք ինչ-որ մեկի հետ։ Կարող նոր ծանոթություն է եւ սկսեք շփվել։ Շփվել, սիրահարվել։ Նաեւ կարող է ֆինանսական վիճակը կայուն լինի եւ էլի դուք ձեզ լավ զգաք։ Աշխատանքը սիրով եք անում եւ եւս էլի ձեզ լավ զգաք։ Հիանալի է մեկը մյուսից, հիանալի քարտեր են եւ սերնել ոնց որ եթե այստեղ լեզվակռիվ լինի, սերը կփրկի։ Ոնց որ սերը այնպես կանի, որ խնդիրներ չառաջանա հարաբերություններում։ Իսկ այստեղ հարաբերություններում կարող է լինել բամբասանք, օրինակ որ շփվում եք ինչ-որ մեկի հետ, կարող են բամբասել, կամ տեսնել, որ խոսում եք ինչ-որ մեկի հետ եւ սկսեն բամբասել։ Սա նաև ներքին անհանգստություն է, որը որ դուք ունեք, կարող է նաև անվստահություն է, բայց էլի սերը կարող է փրկել։ Մտածեք, այսպես ասեք, հետո մտածեք, կասկածեք ձեր սիրելին, հետո ասեք, չէ, սիրում է ինքը ինձ եւ անհնարին է նման բաներ, հա։ Այդպես, ոնց որ սերը էլի նույնիսկ կգա առաջ եւ կփրկի հարաբերությունները, եթե ինչ-որ խնդիրներ կան։ Նաեւ կարող եք նստել, սիրով քննարկել որևիցե հարցեր ընտանիքով, ընտանիքի անդամներով, դուք երկուսով, կարող է փոխեք ձեր հարաբերությունների որակը, բարձրացնեք, հնարավոր է նաեւ էտապը փոխեք, կարող է որոշում եք նշանադրվել, ամուսնանալ, այդպես։ Շատ շփում կունենաք, շատ ովքեր որ նոր են ստեղծում հարաբերություններ, այդպես կարող եք շփվել, ովքեր որ ընտանիք են, ոչ թե մի բանի շուրջ կարող եք քննարկել, խոսել իրար հետ, այդպես, հա, ինչ որ կարող է կարևոր մի բան է, կամ երկրից դուրս գալու, երկրից լքելու, այդպես, հա, երկիրը լքելու վերաբերյալ, ինչ որ կարևոր տունը վաճառելու եւ այլն։ Եվ ֆինանսների հետ կապված ստաբիլ եկամուտ է սա, ստաբիլ ֆիքսված եկամուտ է, գումարներ են, որոնք որ ամեն ամիս մտնում է ձեր տուն կամ ամեն շաբաթ նաև մտնում է ձեր տուն, կամ հստակ բիզնեսով եք զբաղվում, որը որ վաճառքը գիտեք եւ այլն, որ միշտ ստաբիլ գալիս է, ինչ որ խնդիրներ չկան։ Նաև ֆինանսական վիճակը ձեզ մոտ ոնց ասեմ դա։ Դե գիտեք, որ կա գումար։ Հա, գիտեք, որ գումարից չեք նեղվում, այդպես։ Այնպես չի, ոնց որ վերջին գումարներն եք հաշվում, ինչպես ծախսեք, ինչպես բան, սա կայունություն է տալիս եկամուտներում։ Որ վերջը գումարը կա, ամեն ինչ կա, ես խնդիր չունեմ։ Եթե գումար եք սպասում, հնարավոր է նաև գա գումար։
Եվ երկարաժամկետ որից է ներդրում կարող եք անել, որից է գործի մեջ, որը որ ձեզ համար շատ կարևոր է, այդ գործի մեջ ներդրում կարող եք անել, որը երկար ժամանակ ձեզ կծառայի, երկար ժամանակվա բիզնես է դա, գործունեություն է։ Հիմքը ամուր է գումարային առումով, եթե ինչ-որ խնդիրներ կային գումարների հետ կապված, ապա դրանք կկարգավորվեն։ Եվ աշխատանքի վերաբերյալ այստեղ ոմանք կարող են ուրախանալ, որովհետև կարող եք ընդունվել աշխատանքի։ Կամ աշխատանքի վայրում ինչ-որ մեկի ծնունդը լինի եւ այնտեղ նշեք ծնունդը, արարողություն ինչ-որ կատարվի։ Ամենայն դեպս պատրաստվեք, այստեղ տարեք ձեր ռեզյումեն հանձնեք, որովհետև հավանականությունը շատ մեծ է, որ դուք կկարողանաք աշխատանքի ընդունվել։ Նոր բիզնես ոմանք կբացեն, ոմանք կարող է այնպիսի մի առաջադրանք ստանան աշխատանքում, որը որ ձեզ կուրախացնի, ուզում եք դուք դրանով զբաղվեիք, բոլորին տալիս էին, բայց ձեզ դեռ ոչ, եւ հիմա այդ առաջադրանքը եւս ձեզ կտան, որն էլ որ ձեզ բավականին կուրախացնի։ Նաեւ ընդհանուր մթնոլորտ աշխատանքային հիանալի կլինի այս շաբաթվա ընթացքում։ Նաև եթե բիզնեսով եք զբաղվում կամ հաճախորդների հետ եք զբաղվում, ապա գրավեք հաճախորդներին կամ ձեր տրամադրվածությամբ, կամ ձեր այսպես ուրախ այդ բնավորությունը երևում է, չէ՞, շատ դեպքերում, թե ինչ են գցում մարդիկ Facebook-ում, ինչպես են գցում, թեկուզ թե Instagram-ով եք աշխատում։ Այդ ձեր տրամադրվածությամբ դուք ներգրավեք հաճախորդներ դեպի ձեզ։ Եվ մասնագիտական զարգացում, այն գործերը, որոնք որ կամ այստեղ կարիերայի ոչ թե բարձրացում է, այլ մասնագիտական աճ է, դուք զգում եք, որ ձեր գործունեության մեջ դուք քիչ աճում եք, դուք կարողանում եք ավելի լավ անել այն գործը, որը որ անում եք մինչև հիմա։ Եթե դերձակ եք, կարողանում եք ավելի լավ սկսել ուղիղ կարել այդպես, եթե ինչ-որ վարսահարդար եք, արդեն զգում եք, որ այս տրիշկեն, այս սանրվածքը կարողանում եք աչքերը փակ արդեն արագ անել, ինչ-որ բաներ կզգաք, որ ձեր մասնագիտականի մեջ զարգացում եւ փոփոխություն կա։ Եվ իհարկե ճանապարհներին մի փոքր ուշադիր եղեք այստեղ առողջության վերաբերյալ։ Եթե ճանապարհը լավ չեք տանում, ապա դեղորայք ընդունեք, հետո գնացեք, կամ ինչ-որ հատուկ խնդիրներ այստեղ չկա, կարող եք գնաք օտար երկիր բուժման նպատակով, կարող եք գնալ որևէ սանատորիա հանգստի նպատակով, կամ այդպես, բուժման աղեր ընդունելու եւ այլն նման բաների համար կարող եք գնալ։ Այսքանը ձեզ համար հիանալի շաբաթ էր, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին ապրիլի 14-ից մինչև 20 ընդհանուր ֆոնը։ Ջրհոսներից կամ հարսանիքի են մասնակցելու, նշանադրության կամ ամուսնության առաջարկ են ստանալու, անելու, հնարավոր է նաև որևիցե գործարք կնքեք ինչ-որ մեկի հետ գործնական, այդտեղ բավականին շատ շփում կունենաք կամ ընտանեկան այդ հարցերի շուրջ կամ բանակցություններ։ Տեսնենք, ջրհոսների անձնական կյանքը 14-ից 20-ը։ Ֆինանսներ, աշխատանք եւ առողջություն։ Այդքանից դուր չեկով մնացած քարտերը։ Այստեղ արդեն գործարքի հետ կապված պետք է մի փոքր զգույշ լինել, պետք է մի փոքր ուշադիր լինել։ Անձնական հարաբերություններում նույնպես, եթե ինչ-որ մարդիկ ձեզ կփորձեն ամուսնության առաջարկ կամ եւ այլն դեռ որ իրան նորմալ չեք ճանաչում, ապա երկար մտածեք նոր հետո։ Եվ ինչ-որ մեկը եթե կգա ձեր հարաբերություններ, ապա դա եւս, երկար մտածեք, այդպես միանգամից իրեն մի թողեք ձեր կյանք, որովհետեւ տեսնում եք երկերեսանու քարտ է,
չգիտեք իր նպատակները ձեր կյանք մտնելու համար, ձեր հետ ամուսնանալու համար, կարող է ինչ-որ մի քաղաքացիություն է պետք, կարող է ձեր ունեցվածքն է պետք, դուք աշխատում եք, ինքը չէ, ձև է տալիս, որ աշխատում է, իբր բիզնեսմեն է, բայց ոչինչ չունի, ուզում է ամուսնանալ, որ դուք իրեն պահեք, շատ բաներ կան այստեղ, որ պետք է ուշադրություն դարձնեք։ Հենց այնպես ամեն ինչը, ոնց որ ասում են, հալած յուղած մի ընդունեք։ Գումարի հետ կապված կարող է, որ թե ֆինանսական հարցեր ունենաք, լուծեք կամ կապված ինչ-որ մի տղամարդու հետ, կամ ինքն է ձեզ գումար տալու, կամ դուք եք իրան գումար տալու, վերադարձնում է պարտքերը եւ այլն։ Այստեղ նաեւ ձեր ֆինանսական վիճակը ստաբիլ է։ Ոչ մի այստեղ խնդիրներ չունեք դուք գումարների հետ կապված։ Բայց նաեւ կարող է այստեղ անգումար ձեզանից ուզի, կամ դուք իրանից ուզեք, կամ ինչ որ վճար է, որ պետք է տաք եւ վճարում եք որևիցե տղամարդու։ Դե նաեւ կարող է ձեր տնօրենն է, որ ձեզ գումար է տալիս, աշխատավարձ է տալիս։ Մի խոսքով, ինչ որ գործարք է, ինչ որ հարցեր են տղայի հետ կապված եւ գումարի հետ կապված։ Իսկ աշխատանքի հետ կապված այստեղ հավանականություն կա, որ ցանկանաք դուրս գալ այդ աշխատանքից, այլևս այնտեղ չաշխատեք։ Նաեւ ոչ փոփոխություն աշխատանքում, փոփոխություն ձեր բիզնեսում, կտրուկ որևիցե ինչ որ փոփոխություններ կանեք ձեր աշխատելավոճում, ձեր բիզնեսում, ինչ որ մի բան, որը որ կթարմացնեք, նորը կանեք, որ չի կանում այսքան ժամանակ։ Ոմանք կարող են գնալ թոշակի նաեւ։ Հնարավոր է նաեւ հրաժարվեք որևիցե առաջարկից, որը որ ձեզ այդքան էլ կարող է դուր չգալ, ինչ որ կասկածելի լինի եւ դուք հրաժարվեք այդ առաջարկից։ Գումարի հետ կապված այստեղ, եթե սխալ ինչ որ մի բան անեք, գումարի հետ կապված այս տղային եւ այս գործարքի հետ կապված մի փոքր ուշադիր եղեք, որը կարող է վերաբերվել նոր աշխատանքին, որը կարող է վերաբերվել պատվերին, ինչ որ կամ կտրուկ կարող է հետ ուզել, կամ կտրուկ ամբողջը վճարի, որը ինչ որ մի ձևով կասկածելի կարող է ձեզ թվալ եւ համենայն դեպս պետք է ուղղակի ուշադիր լինել։ Սա կարող է լինել նաեւ հարկերի հետ կապված, որ չէ, ստուգումներ, մի հանկարծակի կարող են գալ ստուգել, ոմանք կարող են կտրուկ որոշել, որ վարկ վերցնեն, աշխատեն, այդպես ինչ որ բիզնես բացեն, կամ որոշեք, որ հենց այստեղ եք ուզում աշխատել, վերջնական որոշեք, որտեղ կարող մինչև այս դեռ տատանվում եք, աշխատեք այդտեղ, թե ոչ։ Եվ աշխատանքի վայրում ովքեր որ անում են, ինչ-որ վտանգավոր գործեր, ապա այստեղ շատ ուշադիր եղեք, շատ։ Իսկ առողջության հետ կապված, այստեղ ուշադիր եղեք գրիպի հետ կապված, որ չի հիվանդանաք, մրսածություն, գրիպ, հոդացավեր, ընդհանուր թուլություն եւ այլն, միայն դա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք ձկներին։ Ձկներին ինչ-որ բան պտտվեց, դա երևի ավելի շատ աշխուժ կլինեք, ինչ-որ գործեր կանեք, այսօ այն կողմ կգնանք շատ։ Ինչ է սպասվում ձկներին ապրիլի 14-ից 20-ը, ընդհանուր ֆոնը շաբաթվա։ Տեսակ, նույն բանը էլի ինկավ, ինքստինքյան պետք է անկներ։ Ձկների անձնական կյանքը ապրիլի 14-ից 20-ը, ֆինանսներ, աշխատանք եւ առողջություն։ Դե ինչպես ասեցի, այս շաբաթը բավականին աշխույժ կլինեք, շատ հյուր կգնաք, ձեր տուն հյուր կգան, մշտապես այդպես շարժման մեջ կլինեք, ինչ-որ բաներ կպատվիրեք, կբերեն, դուք կգնաք, կվերցնեք,
Հնարավոր է նաև ինչ-որ մեկին հանդիպեք, բայց դա փորձեն ինչ-որ ձեզ խոսեցնել, ծանոթանալ ձեզ հետ, բայց ինչ էլ որ լինի, հա, ոնց որ ժամանակավոր է դա, երկար ժամանակ, երկար կյանք չունի մի խոսքով այդ հարաբերությունները, մեկ օրվա համար են դրանք, ոչ երկար, և շատ նորություններ կլսեք, տարբեր վայրերից, տարբեր բաներ կարող եք լսել, և հարաբերություններում այստեղ կարող են նոր, ռոմանտիկ, պոետային ինչ-որ հարաբերություններ սկսվի, մինչև ուժ ժամի խոսեք տվյալ անձնավորության հետ, հիանալի ժամադրություն կարող եք ունենալ, նաև կարող է այստեղ ինչ-որ մեկի հետ հանդիպեք, ում հետ որ խոսել եք ինչ-որ սոցցանցերով, որ նորմալ չեք էլ տեսել, կարող եք այդպես իրեն առաջին անգամ հանդիպել։ Նաև կարող է երազի մեջ տեսնեք ձեր սիրելի անձնավորությունը, կարող է մեկ շաբաթ անընդհատ իրար հետ անցկացնեք, կարող նեղացել եք իրարից եւ հիմա երազներում է գալիս, կամ հեռու է ձեզանից։ Կարող են ձեզ այստեղ, ինչպես որ ասեցի, ռոմանտիկ ոնց են դա ասում, դե փորձեն ծանոթանալ, փորձեն ինչ-որ բաներ անել ձեզ համար, այդպես, ինչ-որ նոր ինչ-որ մեկը, սա կարող է նաև ձեր զույգն է, փորձում է այս շաբաթ ինչ-որ ռոմանտիկ բաներ մտցնել ձեր հարաբերությունների մեջ։ Մի խոսքով նոր հարաբերություններ են այստեղ, նոր սեր, եթե հարաբերությունների մեջ եք ինչ-որ մի բան կթարմանա ձեր մոտ, նոր ինչ-որ մի բան, որը անգամ արդեն մտածում եք հարաբերությունները տատիկական են դարել, արդեն վերջ, հիմա արդեն ոնց որ թարմություն կմտնի։ Ու ինչ-որ մեկով կարող եք տարվել։ Ուղղակի դուք ձեր մեջ ինչ-որ մեկով տարվեք և այդպես սիրահարվեք, ձեզ դուր գա տվյալ անձնավորությունը։ Ինչ-որ էմոցիոնալ պահեր կլինեն, նոր էմոցիաներ են հարաբերություններում, նոր ինչ-որ բան են ընտանեկան կյանքում, թեկուզ ընտանիքում, ինչ-որ բան կարող է լինել, որ ձեզ նոր էմոցիաներ տա։ Որ գայթակղություններ, բաներ, ովքեր որ ամուսնացած են մի փոքր արդեն պետք է ուշադիր լինեք, որպեսզի շատ չխորանաք այդ գայթակղությունների մեջ, հետո ընտանիքը չքանդվի բնականաբար։ Մնացած դեպքերում, ովքեր որ միայնակ են, դա նորմալ է իհարկե։ Եվ այստեղ գումարի հետ կապված մի փոքր խնդիրներ կան, այստեղ այս քարտը հենց դա է ասում, խնդիրներ, ծանր է, դժվար է գումարային առումով, ֆինանսական փորձություններ կան, կարող է չի տալիս կամ քիչ է հիմա եկամուտները, որպեսզի այդ փորձության միջով եք անցնում, տեսնեն, գայթակղվում եք շատ գումարով, թե ոչ։ Հստակ սահմանափակումներ կան գումարային, որ պետք է այսքան ծախսել շաբաթվա ընթացքում, դա հենց ոչ ավել, դա հենց ավելը արդեն կարող է հետո գումար չունենաք։ Հնարավոր է նաև աշխատավարձի հետաձգում կարող է այս պահին, դա այսպես թե այնպես, դա եթե շաբաթվա կեսն են տալիս, հավանականությունը մեծ է, բայց կարող է ձգձգվում է դեռևս, ոնց որ հաշվարկել եք մինչև այդ օրերին, բայց ձգձգվում են գումարը։ Եվ կարող եք շատ անհաջող ներդրում կատարել որևէ գործի մեջ, որը որ ձեզ հենց այդպես գումարային խնդիրների առջև կարող է կանգնեցնել։ Եվ ուշադիր եղեք շտրաֆների հետ կապված, ովքեր մեքենա են վարում, ովքեր ճիշտ տեղով չեն անցնում եւ այլն, այդ շտրաֆների համար։ Կարող է աշխատավարձը ցածրացնել կամ եկամուտները մի փոքր ցածրանան։ Այս շաբաթը ոնց որ ասում են, այս քարտը ընդհանրապես, ոնց որ ժամանակ առանց գումարի, այդպես։ Դա համար պետք է կարողանաք այդ փորձության միջով անցնել հանգիստ։ Իսկ աշխատանքի հետ կապված, սա կարող է լինել գործարքներ, պայմանագրեր կնքեք ինչ-որ մարդկանց հետ, կամ ինչ-որ մեկի հետ, նաև ընտանեկան որևիցե գործ կարող եք սկսել, բիզնես կարող եք սկսել, որևիցե գործարք, պայմանագիր կնքեք, նոր աշխատանքի համար, նոր բիզնես ընկերոջ հետ կապված, պարտավորագիր,
Նաև դա կարող է լինել մշտական նույն գործն անեք այս շաբաթվա ընթացքում անընդհատ նույնը կամ նույն պատվերը, ոնց որ մշտական նույն բանը անեք, կամ եթե աշխատում եք ինչ-որ միտեղ, այս շաբաթ կարող է լինել նույն բաները տան անեք, նույն բաները տան, այդպես, անընդհատ նույնը։ Կրկնվող աշխատանք է շաբաթվա ընթացքում, բայց դե գումարը չեն տալիս։ Կարելի է այդպես ասել, աշխատավարձը ձգձգում են։ Նաև սա իրավաբանորեն ինչ-որ հաստատված, որ եթե կարող է փաստաթուղթ է աշխատանքի վերաբերյալ կամ գործընկերոջ հետ կապված։ Կարող է բիզնես փաստաթուղթ եք հանում եւ այնտեղ իրավաբանական կնիք է, ինչ-որ մի փաստաթուղթ է, որ աշխատանքին է վերաբերվում, հարկայինից եք թուղթ վերցնում եւ այլն, որտեղ որ պետական կնիք կա բնեն։ Իրավաբանական ոչ հաստատում, հստակեցում կամ պեչատ եք կարող է հանում ձեր գործունեության համար։ Եվ առողջության հետ կապված այստեղ ուշադրություն դարձրեք ձեր հորմոններին, տղամարդկային օրգաններին, կանացի օրգաններին, վահանաձև գեղձին, նշիկներին եւ այլն, յուրաքանչյուրը ամեն մեկը իր օրգաններին, որը կապված է հորմոնների հետ։ Ուշադիր եղեք նաև ձեր հորմոնալ այդ բալանսը պահպանեք, որպեսզի այն չխախտվի։ Դա կապված է վահանաձև գեղձի հետ ընդհանուր։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։